մենք ոնց չենք ունենալու ողջամիտ պայմաններ, ոնց չենք ունենալու գործերի կազմման։ Նախ ասեմ, որ Սահմանադրական դատարանի որոշումը շատ հստակ է։ Ասում եմ, կան երկու դեպքեր։ Մի կետը վերաբերում է այն դեպքին, եթե ուսումնասիրությունը սկսվել է, որովհետև անձը կատարել է ենթադրյալ հանցագործություն, եւ լրիվ այլ դեպք է, երբ անձը պաշտոնատար անձ է եւ կային օպերատիվ տվյալներ։ Մի դեպքում ասում եմ, պետք է ապացուցես կապը հանցավորության հետ, մյուս դեպքում պետք է ապացուցես, որ այդ անձը ձեռք է բերել գույքը պաշտոնավարումից հետո։ Արդարադատության նախարարի մեկնաբանությունը, երեկվայից լսել եմ այդ մեկնաբանությունը, այն հետաքրքիր էր հետևյալ տեսանկյունից, նախ ինձ համար ամբողջովին կանխատեսելի։ Ինչ փորձեց ասել արդարադատության նախարարը, նա փորձեց ասել, որ կապ չունի, առաջին կետով ես հարուցել, թե երկրորդ կետով մենք ամեն ինչը կխառնենք եւ որոշում կկայացնենք։ Նորից եմ ասում, ինձ համար շատ կանխատեսելի էր, որովհետև Տիկին Գալյանը նախկինում ղեկավարել է դատախազության համապատասխան ստորաբաժանումը եւ իր մեկնաբանությունները, իր կառույցի, իր ղեկավարած կառույցի մեկնաբանությունները հենց այն էր, ինչի մասին քիչ առաջ խոսում էի, որ 3.5 տարի է մարդկանց ճնշման են ենթարկում մի պատճառով, որտեղ չեն ուզում կարդալ կամ չեն ուզում ճանաչել ակնհայտ ճշմարտություններ, որոնք ամրագրված են եղել մարդու իրավունքների եվրոպական դատարանի կողմից, հիմա արդեն ամրագրված են Սահմանադրական դատարանի կողմից։ Կարծում եմ նույն ոճը շարունակելու են, փորձելու են չկարդալ, չընկալել, մի օր իհարկե դա պայթելու է, բայց ցավոք սրտի նրանց դա չի հետաքրքրում։ Շատ կանխատեսելի է իր մեկնաբանությունը, բայց այն շատ մանիպուլատիվ էր եւ կարելի է ցանկացած երրորդ իրավաբանի դիմել եւ ստանալ կարծիք։